Ձեզ ազատություն ռադիոգայանը շարունակում է իր Facebook-յան հասցեությունների շարքը, այսօր Facebook սոցիալական ցանցի օգտատերերի հարցերին կպատասխանի ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանը, բարի ձեզ, պարոն Նիկոյան։ Բարի ձեզ։ Պարոն Նիկոյան, շուրջ 25 հարց ունենք ձեր թույլտվությամբ, առաջին հարցը սկսենք մեր ունկնդրի հարցից։ Ունկնդիրներից շատերը հնարավորություն չունեն Facebook-ում հարցեր գրել, հետևաբար հեռախոսազանգով փոխանցել են իրենց հարցը, ես կարդամ դա։ Պարոն Նիկոյան, հասարակությունը համեմատաբար վերջերս է ձեզ սկսել ճանաչել որպես ակտիվ քաղաքական գործիչ, բայց ծանոթանալով ձեր անցած ուղին, դուք վաղուց եք այդ դաշտում։ Ինչու միայն վերջերս սկսեցիք Երևան ասպարեզում։ Ճիշտ ասած, ես համաձայն չեմ այդ տեսակետը, որ վերջում եմ այսպես ակտիվ կամ հանրային նշանակության պաշտոնավարում, որովհետև մինչև ազգային ժողովի նախագահ դառնալիս ազգային ժողովի փոխնախագահ եմ, որից առաջ մարտի 1-ի դեպքերը ուսումնասիրող հանրային ժողովի նախագահ, որը կարծում եմ, որ շատ ավելի այսպես հանրային նշանակություն ուներ, դրանից առաջ եղել եմ ֆրակցիայի քարտուղար և 9 տարի պատգամավոր եմ և իմ կարծիքով ունեցել եմ հնարավորություն լինել ճանաչված, բայց ես ուզում եմ տվյալ հարցին նաև հետևալ պատասխանը տալ, որ ընդհանրապես յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքական գործիչ ինքն է որոշում իր գործնեության ձևը, մեթոդները։ Ես որպես ինժեներ դա համեմատեմ, ասենք, զուտ շենքի հետ։ Տեսեք, որից է մեկը, երբ նայում է շենքին, տեսնում է առաջին հերթին նրա գեղեցիկ երեսպատումները, գեղեցիկ պատուհանները, կամ ինչ-որ մեկը նայում է գեղեցիկ կտուրին, նրա ֆունկցիոնալ և այսպես գեղագիտական ձևերին, ամեն ինչին, բայց երբ նայում եմ շենքին, առաջին հերթին տեսնում եմ թերևս չերևացով մասը, նրա հենասյունները։ Ինձ համար առաջին հերթին այդ հարցն է հնչում. արդյոք այդ շենքը ունի բավարար չափով հենասյուներ, և հենասյուների մեջ եղած ամրաները ամուր են, ուղիղ են, և նրանք արդյոք կարող են դիմակայել ամբողջ այդ հնարավոր սեսմիկ բեռնվածությանը, իսկ մեր երկիրը սեսմիկ գոտում է գտնվում։ Ես սա ուղղակիորեն փորձում եմ փոխակերպել և պրոյեկտել քաղաքական իրողությունների վրա, և կարծում դրանով պատասխանեցի։ Ես ուզում եմ ավելի շուտ լինել, մի գուցե աննկատ, բայց այն շենքի հենասյուներից մեկը, և կարծում եմ, որ Աստված յուրաքանչյուր մարդու ստեղծել է այնպես, ինչպես ինքը կա, և պետք չէ, որ ինքը փորձի իր կերպարը փոխել։ Լավ, շնորհակալ եմ։ Այստեղ Տիգրան Արևորդի Պետրոսյանը կիսել է իր մտահոգությունը գրող Վահան Տեր-Ղազարյանի տարակուսանքի հետ կապված։ Ձեր թույլտվությամբ հարգելի օգտատեր հարցը չկարդանք, որովհետև ստայության այն հարց չէ, խոստանում եմ հենց հաղորդումից հետո տեքստը փոխանցել պարոն Նիկոյանին, կծանոթանա, գուցե կորոշի պատասխանել կամ անցնենք առաջ։ Օգտատերից մեկը գրել է պարոն Նիկոյան, այդ ոնց է լինում, որ պատգամավորների մեծ մասի ընտանիքի անդամները կամ ասենք ծուխան, ջաներ և այլն մեծ տաղանդ ունեն բիզնեսի ոլորտում, միթե դա միայն զուգադիպություն է։ Իմ անները կամ զոքանչը նման տաղանդներ չունենց, իսկ մնաց հարցերը կոնկրետ յուրաքանչյուր դեպք քննարկման առարկա է։ Անցնենք առաջ, Շուշանի Կոհանջանյանն է գրել, պարոն Նիկոյան, ինչպես կարձագանքեիք Ռոբերտ Քոչարյանի երեկվա հարցազրույցին և ձեր կարծիքով ինչ ու նախկին նախագահը որոշեց ԲՀԿ-ի հասցեին Գովասանքի խոսքեր ասել Քարոզարշավի ավարտին։ Ճիշտ ասած, դուք եք գնահատում, որ դա Գովասանքի խոսքեր է, դա ես չեմ ասում, դուք եք ասում, և ինչու հիմա ասեց, կարծում եմ, որ քաղաքական իրողությունները Հայաստանի համար, բոլորիս համար արդեն ակնհայտ է, պարզ է, և ինչու հիմա և ինչու այդպես, կարծում եմ հասկանալի է, և առանձնապես այսպես այդեղ քննարկելու խնդիր չկա։ Անցնենք առաջ, նույն օգտատերը եւս մեկ հարց ունի, դուք արդյոք կարծում եք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Ռոբերտ Քոչարյանից անկախ է գործում։ Ճիշտ ասած, զնայ այդ հարցին պատասխանային Բարգավաճ Հայաստան և Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանի պատասխանը երեք կարծես թե հնչեց, այդ առումով և յուրաքանչյուրից մոտ իհարկե առաջացավ բազմաթիվ հարցեր և բազմաթիվ պատասխաններ։ Լևոն Տեր-Պետրոսյանը գրկին թեման ունի, Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը երեք որակել է դաշույն հարված Սերժ Սարգսյանի թիկունքին, դուք համաձայն եք այս դիտարկման հետ։ Գիտեք ինչպես, ճիշտ ասած, ես հասկանում եմ բազմաթիվ քաղաքական գործիչներ կարող են հրճվել և կրկնել այն բառերը, ինչ Ռոբերտ Քոչարյանը օգտագործեց, բայց անկեղծ ասած, ես դրա կողմնակիցը չեմ, առանձնապես հրճվել և ուրախանալու ոչինչ չեմ տեսնում։
եւ ես այն մարդկանցից չեմ, որ փորձեմ ավելի շատ այսպես ջուրը պղտորել, որպեսզի այնտեղից այսպես ասում են զուգորսա։ Լավ, Արևիկ Հովանեսյանն է գրում, Պարոն Նիկոյան, Հովիկ Աբրահամյանը շտաբի պետ է, բայց երբեք չի երևում քարոզարշավների ժամանակ։ Ինչո՞ւ են նա զբաղված ազգային ժողովի նախագահի պաշտոնը փոխարինվել շտաբի պետի պաշտոնով, արդյոք շտաբի պետի պաշտոնը պատրվակ չէ Հովիկ Աբրահամյանին ազգային ժողովից հեռացնելու համար։ Ես պատասխանեմ, թե ինչով է զբաղված Հովիկ Աբրահամյանը։ Հովիկ Աբրահամյանը ղեկավարում է նախընտրական շտաբը։ Հզոր կուսակցության նախընտրական շտաբը ղեկավարել է բավականին բարդ և պատասխանատու աշխատանք է։ Ինչ է իմ կարծիքով, Հովիկ Աբրահամյանը լավ ձևով իրականացնում է։ Բնականաբար շտաբի ղեկավարը և մնացած բոլոր կուսակցության շտաբի ղեկավարները իմ կարծիքով ավելի շուտ զբաղված են կազմակերպչական աշխատանքներով, քան կարուսությամբ։ Լավ, շնորհակալ եմ, Սերգեյ Սարգսյանն է գրում, պարոն Նիկոյան, Սերգեյ Սարգսյանը Արմ Կոմեդի հումորային ակումբի տաներից է, պարոն Նիկոյան, Չարլեզուները ասում են, որ մեր ազգային ժողովում դեպքեր են եղել, որ պատգամավորները ուրիշ պատգամավորների փոխարեն են քվեարկել, մի քանի կոճակ են սեղմել եւ այլն, այդպիսի բան եղել է։ Չարլեզուները չեն ասում դա, դա ասում են լրագրողները եւ դա ապացուցել են եւ ես դա տեսել եմ ինքս, այն ինչ չի երևում ազգային ժողովի նախագահի այսպես աթորից շատ պարս երևաց երեկոյան լրագրողների, ասենք Facebook-ում հայտնված կադրերից եւ մամուլում այդ ժամանակ հստակ մենք արտահայտեցինք մենք տեսակետը, խմբացան ղեկավարների հետ խորհրդակցություն հրավիրեցինք, խորհրդակցություն հրավիրեցինք նաեւ պատգամավորներին այդ պատգամավորներին եւ բոլորս հետ գտանք, որ դա անթույլատրել է, խմբացան ղեկավարները համապատասխան քայլեր ձեռնարկեցին նման միջադեպերը բացառելու համար եւ դրանից հետո այլևս նման դեպք չկրկնվեց ազգային ժողովում։ Լավ, կրկին մեր ունկնդիրների հարցերից է, այստեղ հետեւյալն է հարցը, պարոն Նիկոյան, քարոզարշավով զբաղված լինելու պատճառով պատգամավորներն ազգային ժողով չեն ներկայանում եւ վերջին քարոզարշավում քվորում չի ապահովվում, ինչը ազգային ժողովի փոխնախագահ եւ ձեր կուսակից Էդուարդ Շարմազանովը նորմալ է համարել։ Արդյոք ան կարևոր են օրակարգում ընդգրկված օրինագծերը եւ նման գործելաոճը չի ենթադրում, որ նախընտրական պայքարի դուրս եկած ուժերը, որոնց շարքերում է նաև ներկայումս խորհրդանական մեծամասնություն կազմող եւ մոտ ապագայում է դրան հավակնող հանրապետական կուսակցությունը ունել եւ մեկ գերխնդիր ունեն իշխանության պահպանում, այլ ոչ թե օրենսդիր գործունեություն։ Որևէ երևույթի գնահատական տալու համար նախ պետք է ուսումնասիրենք եւ մեր երկրի պարլամենտական փորձը, ինչպես նաեւ համաշխարհային փորձը այդ կապակցությամբ բոլոր երկրներում նախընտրական ժամանակահատվածներում ինչքան մոտենում են կընտրություններին, այնքան պարլամենտի օրենսդրական վեկտորը փոքրանում է եւ ուժեղանում է քաղաքական վեկտորը։ Գալիս է մի պա, որ ամբողջ քաղաքական դաշտը եւ պարլամենտը պատգամավորները զբաղվում են քարոզչությամբ, բոլոր երկրներում վերջին նիստերը ըստ էության տեղի չունենում։ Մեր երկրում էլ նախքին այսպես օրինակները, եթե մենք ուսումնասիրենք, երրորդ գումարման, երկրորդ գումարման պարլամենտը, կտեսնենք, որ երբ մոտենում է պարլամենտը արդեն ընտրակվիարկության օրվան, արդեն հնարավոր չի կվորում ապահովել եւ ըստ էության լիագումար նիստեր տեղի չեն ունենում։ Դա պետք է դրան բնական եւ նորմալ վերաբերել, որովհետեւ ամբողջ աշխարհում է այդպես, ինչպես նաեւ մեր երկիրը այս 20 տարվա պարլամենտարիզմի փորձն է այդպես։ Ինչքան էլ ճիշտ է, մենք փորձեցինք եւ ստացվեց մեզ մոտ ինչ-որ մի բան, մաքսիմում փորձեցինք երկարացնել եւ այսպես հնարավորինս մոտեցնել նախընտրական ժամանակահատվածին, որ մենք նիստեր ենք գումարում, ստացվեց եւ կարելի ասել, որ մենք ավելի շատ կարողացանք նիստեր գումարել, քան նախկինում հնարավոր է եղել։ Այդ առումով իմ գործընկերոջ տեսակետի հետ պետք է համաձայնվեմ, որ մենք բոլորս այդ ինչպես նաև ամբողջ աշխարհում այդ երևույթներին բնական են մոտենում։ Եվ ասեմ, որ եւ կառավարությունը եւ ազգային ժողովը վերջույի քարորիայում արդեն փորձում են օրակարգը մաքրել, այսպես ասած։ Այսինքն նոր նախաձեռնություններ, նոր նախագծեր սովորաբար շրջանառության մեջ չեն դնում, այլ ընդհակառակը փորձում են այն նախագծերը, որոնք կան արդեն օրակարգում, այդ դրանց ընթացք տալ եւ այո, եւ որոշումներ ընդունել։ Լավ, շնորհակալ եմ, Անահիտ Ղուկասյանն է գրում, պարոն Նիկոյան, այս տարվա թեժ ընտրություններից հետո գոնե դրական փոփոխություններ սպասվում են մեր երկրում, գոնե այս անգամ հանրապետական կուսակցությունն իր շռայլորեն տված խոստումները գոնե 50%-ը կկատարի։ Ես ճիշտ ասած համաձայն չեմ մեր
հարցատոյի հետ, որովհետև հանրապետական կուսակցությունը չի այսպես փայլում շռայլ խոստումներով, շատ պարզ պատճառով, որովհետև հանրապետական կուսակցությունը գիտի այն խոստումները ինչը, որ ինքը տալու է, ինքը պարտավոր է դրանք իրագործել։ Մեր գործընկերներ իհարկե շռայլում են խոստումներ են տալիս եւ իհարկե մտերմիկ կատակների ժամանակ մենք ասում ենք, որ տղաներ, դուք շատ այսպես շռայլ կատարաբան խոստումներ ունի տվեք, որովհետև դրա կատարողը միևնույն է մենք ենք լինելու, այդ իսկ պատճառով մեր ուսերին շատ այսպես ծանր բեռնի փորձեք դնել կամ անիրականանալի բեռը մեր մի դրեք մեր ուսերի վրա եւ հասարակության մոտ ավելորդ չիրականացվող, չիրագործելի սպասումներ մի առաջացրեք, որովհետև դրանք ըստ էության դուք չեք իրագործելու, բայց այդ սպասումները հասարակության մեջ կապված է լինելու մեզ հետ։ Լավ, շնորհակալ եմ։ Հայկ Գրիգորյանն է գրում, պարոն Նիկոյան, երկրի նախագահն ասում է, որ երկրի վիճակը լավ է, նույնիսկ թվերը ներկայացնում, սակայն իմ ընտանիքի եկամուտը ամսական 100,000 դրամ է, տանը 2 ուսանող կա, իսկ դուք ասում եք, որ երկրի վիճակը լավ է, իբանել հավատանք, որ փոխենք, իսկ ձեր պատգամավորներն օրինակ այդքան գումար են ստանում, ես ուղղակի բարոյական իրավունք չեմ ունենա ձեզ հավատալու։ Իհարկե յուրաքանչյուր քաղաքացի իրավունքն է հավատալ կամ չհավատալ։ Ինչ վերաբերում է զուտ, եթե նկատի ունեմ պատգամավորներին, եթե մենք համեմատենք, օրինակ, մեր երկրի միջին աշխատավարձը եւ Ղազախստանի միջին աշխատավարձը գրեթե նույնն է, բայց Ղազախստանում պատգամավորը 3-4 անգամ ավելի է վարձատրում, քան Հայաստանի Հանրապետությունում։ Դա պատգամավորների մասով։ Ես ուրախ եմ, որ Հայաստանում ընտանիքը կարողանում է միանգամից 2 ուսանող երեխա ունենալ։ Բոլոր երկրներում չէ, այդվում է եվրոպական երկրներում չէ, որ ընտանիքը կարող է 2 ուսանող երեխա ունենալ եւ պահել։ Իհարկե կոնկրետ նշված դեպքում նշված աշխատավարձը Հայաստանի Հանրապետության միջին աշխատավարձի ցածր է։ Իհարկե չենք ասում, որ ընտանիքը գտնվում է լավ վիճակում, բայց 2 ուսանող երեխա ունենալ եւ պահելը արդեն իսկ ինչ-որ մի բան նշանակում է։ Որպեսզի հասկանանք, ինչպիսի վիճակում ենք մենք, կամ արդյոք այդ խոստումները, դրական փոփոխությունները եղել են, թե չէ, ուղղակիորեն պետք է համեմատել 5 տարի առաջվա կամ 10 տարի առաջվա հետ, եւ այդ ժամանակ շատ ակնհայտ կդառնա այդ փոփոխությունները, այդ աճը, բայց դա երբեք չի նշանակում, որ որևիցի մեկը կարող է ասել, մենք հասել ենք այն սահմանագծին, որ կարող ենք գոհունակությամբ նշել, որ հա, մենք լուծել ենք բոլոր խնդիրները։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, և ամեն մի խնդրի լուծումը դինամիկայի մեջ է, և երբեք էլ մենք որևիցե մեկը չի կարող ասել, որ կարող է 10 տարվա մեջ կամ 20 տարվա մեջ մեր անկախ լուծումը կարող է հրաշներ գործել։ Այսինքն տանը 2 ուսանող ունենալ արդեն դրական ցուցանիշ է համարվում։ Ես կարծում եմ, եթե ընտանիքը կարող է 2 ուսանող ունենալ եւ ապահել 2 ուսանող, դա շատ դրական է, ոչ բոլոր երկրներում է, որ կարող է այդպես լինել։ Իհարկե նշված դեպքում 100,000 գումարը, եթե դա այդպես է, այդ ընտանիք ապրում եւ 2 ուսանող 100,000 դրամով է պահում, իհարկե դա շատ քիչ է, որտեղ դա ըստ էության Հայաստանի միջին աշխատավարձից էլ ցածր է, իհարկե դա այդպես է։ Լավ, Անուշ Խաչյանի հարցին անդրադառնանք, ինչու Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամներն այդպես էլ չբանավիճեցին որևէ թեմայի շուրջ, որևէ տեխնատոյի հետ։ Ես ճիշտ ասած համակարծիք չեմ այդ տեսակետին, այսպես որ նշում եմ բացարձակապես, գոնե Սամվել Ֆարմանյանի բանավեճը հայտնի բոլորի թե ծանոթ, այո, բայց ընդհանուրապես ասեմ, այո, ասեմ հետևյալը, յուրաքանչյուր քաղաքական ուժ ինքն է որոշում իր մարտավարությունը եւ մարտավարության եւ կիրառվող գործիքների արդյունավետությունը։ Դուք համաձայնվեք մի բան, այսօր ինչ է նշանակում բանավեճ։ Այսօր բանավեճը նշանակում է միմյանց հետ մրցակցել, թե ով Եվրոպայի ընթացքում ավելի շատ բար կարտասանի, ով ավելի շատ քահասնի 1 եվրոպեյի ընթացքում դիմացին ավելի շատ վիրավորել, եւ ով քահասնի ավելի շատ ընդհատել դիմացին եւ ինքը խոսել, եւ ով ումից ավելի շատ բարձր խոսի եւ գորան նրա վրա, որպեսզի գնա եւ արժանանան լավ դրեցիր տեղը, դու նրան ջարդճապեցիր, արտեցիր։ Դուք համաձայն եք, որ Հայաստանի քաղաքական այդ բանավեճի ինստիտուտը դեռևս չի կայացել, եւ ցավոք սրտի դա նման է մենամարտ առանց կանոնների, եւ փորձել այդտեղ քո ամբողջ քարոզչությունը այդ դաշտում ծավալել, կարծում եմ անկան էլ խելամիտ չի։ Լավ, նույն օկտատերը մեկ այլ հարց ունի, ընտրություններից հետո կարծում եք ազգային ժողովի վերնախավը կմնա նույնը,
Այսինքն դուք կլինեք Ադրիան ժողովի նախագահ, Շահ Մազանովն ու Բալասանյանն էլ փոխոսնակներ։ Ուրեմն ընտրության արդյունքները կանխորոշում են ընտրողները։ Քաղաքական մեծամասնությունն է, որ կարողանալու է ձևավորել կառավարություն և ընտրել ազգային ժողովի նախագահ և տեղակալներ։ Ժողովուրդը կանխորոշում ազգային ժողովի մեծամասնությունը, իսկ մեծամասնության պատգամավորները որոշում են և ընտրում են ազգային ժողովի նախագահին և փոխնախագահներին։ Կգա ժամանակը, քաղաքական իրողությունները ինչպիսի ընթացք ունենան, ամեն ինչ է կերևան։ Լավ, պարոն Նիկոյան, Լիա Խոջյանն է գրում, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը վստահաբար հայտարարում է, որ ապագա խորհրդանում դարձյալ ունենալու է մեծամասնություն։ Ինչ է կարծում դուք, կրկին կմնաք ազգային ժողովի նախագահի պաշտոնին և կամ ուր եք ամենից հավանական համարում այդ պաշտոնում ում։ Լիա Խոջյանը, այսպես փորձառու լրագրող է և կարծում եմ ինքը պետք է կարողանա հիմա ասել, իսկ ո՞ր կուսակցությունը չի ասում, որ ինքը մեծամասնություն է ունենալու։ Ուսակցությունը բացարձակ մեծամասնություն ասում են, իրենք մեծամասնություն են ունենալու, մնացածն էլ ասում են, որ ոչ թե պարլամենտ են մտնելու, այլ ինչպես մեծ, այսպես տոկոսներ են ասելու, և մենք գիտենք, որ նույնիսկ ընտրարշավից առաջ բոլորսը գիտեինք, որ առաջարկված կամ հայտարարվող տոկոսները, եթե գումարում ենք, դրանք 500-ը անցնում են։ Այնպես որ բոլոր ուսակցություններն էլ դրա մասին խոսում են, ոչ միայն հանրապետականը, ուղղակի հանրապետականը հաշվի առնելով իր բոլոր ռեսուրսը ասում է, որ այո, ես այս ընտրություններում և սոցահարցումների այսպես արդյունքները հայտարարում է, որ այս ընտրությունը ես եմ հարտարում և բոլորը չկա մեկը, որ հակառակը դա ասի։ Եվ այդ իսկ պատճառով հանրապետականի պնդումները հիմնված են սեփական ուժի, ճիշտ հաշվարկների և սոցահարցումների արդյունքների հիմա վրա։ Իսկ դրա արդյունքում հաջորդ հարցը եւ Լիան ասում էր, որ ում եք հավանական տեսնում այդ պաշտոնը։ Ուրեմն դա ես չեմ որոշում և հավանականությունը կամ ով կլինի հավանական թեկնածուն, ես չեմ որոշում, դա կորոշի պարլամենտը։ Այնպես որ սկզբից ընտրություններ ժողովուրդն է ընտրում, որից հետո պարլամենտն է ընտրում, այսինքն դեռևս երկու փուլ կա դրա մասին խոսելու համար։ Լավ, պարոն Նիկոյան, տեսնում եք, ակտիվ են այստեղ, ինչպես ամենուր գրկին լրագրողները, Գոհար Հակոբյանն է գրում լրագրող։ Եթե ընտրությունից հետո ազգային ժողովի նախագահի պաշտոնը չզբաղեցնեք, կգնաք բնապահպանության նախարար։ Ինչալես մամուլում ես երկու անգամ այդ առաջարկը, այսպես ասած, կարդացել եմ և հետաքրքիր նայն է, որ ինչ-որ մեկը, այսպես շատ նպատակասլաձևով, ինձ ուզում է ինչ-որ ուղարկել բնապահպանության նախարարություն։ Երեք ես դրա համար շատ շնորհակալ եմ, բայց ես հասկանում եմ, որ նրա համառությունը կապված է նրա հետ, որ նա ինձ չի տեսնում պարլամենտում կամ չի ուզում տեսնել պարլամենտում։ Այդ իսկ պատճառով ինչ-որ մի տեղ անպայմանորեն ուզում է ուղարկել։ Ինչ-որ տեղ ուզում է։ Շնորհակալ եմ նրանից, որ կարող էր ընդհանրապես նույնիսկ պարլամենտում չտեսնելիս պատգամավորի կարգավիճակում, բայց եթե բնապահպանության նախարարությունը առաջարկում ինքը անունը նորից Գոհար Հակոբյան։ Հա, Գոհար Հակոբյանի շնորհակալություն։ Բայց այդքան համառորեն ինձ մի ուղարկեք որևէ նախարարություն։ Սպասեք։ Ես ակտիվ բնապահպանի կերպարանքով եմ պատկերացնում։ Ես շատ շնորհակալ եմ դրա համար։ Լավ, Կարենե Մարդանյանն է գրում, ես քաղաքական պատկանելություն չունեմ ու ինձ համար բոլոր կուսակցություններն ունեն նույն արժեքը։ Չէ՞ կարծում, որ զավթելեք երկիրը։ Ճիշտ ասած, հարցի էությունը մի քիչ դժվար է հասկանալ, բայց կա մարդկության պատմության փորձ, որ քաղաքական իշխանությունը ձևավորում է ընտրությունների միջոցով, ընտրություններին մասնակցում են քաղաքական ուժերը։ Այլ փորձ մարդկությունը արդեն անցել է, դա ժառանգապար այսպես փոխանցել է և այլ և այլ։ Հիմա եթե ընտրությունը և ընտրությունների արդյունքում որևէ կուսակցություն հաղթում է, ինչից է, ինչու է ինքը վազգում, ինչպես է ինքը պատկերացնում իշխանությունը, ինչպես պետք է ձևավորվի։ Ես հարցը չեմ հասկանում, ուզում է, որ քաղաքական կուսակցություններ չլինեն, ուզում է քաղաքական մրցակցություն չլինի, ուզում է, որ իշխանություն չձևավորվի, ինչպես է պատկերացնում պետական կառավարումը, պետական համակարգը։ Լավ, անցնենք առաջ, նույն օգտատերը եւս մեկ հարց ունի, պարոն Նիկոյան, ինչու են պատգամավորների օգնականներն անտեսված աշխատավարձի առումով։ Ինչպես ազգային ժողովի նախագահ ընտրելու առաջի օրվանից բազմաթիվ
հիմար հարցերից մեկը նաև պատգամավորի օգնականների անտեսված կամ ինչ-որ հավելավոճաների, պրեմիաների, նույնիսկ լեջ պասոբիային ասում ինչ, նման հարցերի անդհատ առաջ են կարծում, ասում եմ երկրից է եղել է նման բան, ոչ, եթե ոչ, ապա ինչ եք հիմա այսպես ինտենսիվ ձևով առաջարկում, պատգամավորի օգնականի աշխատանքը գնահատողը և կարգավորողը միայն և միայն պատգամավորն է։ Պատգամավորի օգնականը կարող է ընդհանրապես ազգային ժողով չգալ և որևիցե մեկի իրավունքն ասել, թե դու եկար, թե չեկար, միևնույնն է, իր աշխատանքը ստանում է, որտեղ պատգամավորը կարող է ասել, որ ինքը նրան հանձնարարել է, գնա նստի մի մարզում և ընտրողների հետ հանդիպի և այլ և այլ, և որևիցե մեկի իրավունք ունի հակառակը պնդելու և ասելու, այսինքն ինքը միայն և միայն սպասարկում է պատգամավորի գործնեությունը և աշխատանքը, նրա գործնեությունը գնահատում է միայն պատգամավորը և այդ առումով նրանք պարբերաբար բյուջեում նախատեսված է, համապատասխան գումար և ստանում են իրենց աշխատավարձը և վերջ, այդ խնդիրը եղել է միշտ այդպես, հիմա էլ կա, կարծում եմ այդպես էլ կլինի, ինչու հանկարծ սկսեցին այս վերջի 6 ամսվա մեջ սրդացավություն ցուցաբերել պատգամավորի օգնականների նկատմամբ և ճանասիրաբար անդհատ ամեն օր մամուլում հիշեցնել նրանց մասին, ճիշտ ասած ես չհասկացա։ Լավ, անցնենք առաջ, Գևոր Գևորքյանը գրում է, պարոն Նիկոյան, ինչ է փոխվել ազգային ժողովում ձեր պաշտոնավարման ժամանակ։ Գիտեք, ազգային ժողովում պետք չի, որ անընդհատ ինչ-որ բաներ փոխվեն, ազգային ժողովը սահմանադրությամբ և օրենքներով ունի իր լիազորությունը և իր լիազորությունները ազգային ժողովը կատարելու է։ Եթե հիշենք ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար ես դարձային ժամանակ, որը աշնանային այսպես ձնարային նստաշրջան էր, ամենաբուրը և դժվար ժամանակահատվածն էր, որտեղ քննարկում էր բյուջետային փաթեթը, որից հետո քննարկվում է և քվեարկվեց պետական բյուջեն, դրանք պարլամենտի և կառավարության համար ամենադժվար պահերն են, որ ամեն տարվա վերջում պարլամենտը դրա միջով անցնում է, դրան գումարած նաև որոշ այն հակասություններ և ներքաղաքական մթնոլորտը, որը կապված է նախընտրական տարվա հետ, դրան լրացուցիչ գումարվեց նաև այս խնդիրը և այդ քննարկումները ստացան նաև ավելի սուր և բարդ բնույթ, մի գուցե այսպես դրսից չերևացող, բայց ազգային ժողովի ներսից կամ գոնե ազգային ժողովի նախագահի համար դրանք շատ ակնհայտ էին այն ժամանակ դեռևս, ինչ է հիմա այս քարոզարշավի ընթացքում բոլորիդ համար դառնում է ակնհայտ և բոլորը դա տեսնում եք, իսկ այն ժամանակ մի քիչ ավելի թակուն, մի քիչ ավելի չերևացող ազգային ժողովի նիստերի դալիջում էր դա, բյուջետային փաթեթի քննարկման ժամանակ էր դա այդ սրությունը զգացվում, ինչպես նաև բյուջեի քննարկման և քվեարկման ժամանակ։ Ազգային ժողովը կարողացավ համակարգել և այդ մեխանիզմը ավելի գործուն և կատարյալ դարձրեցի, որ պարլամենտական խորհրդանական դիվանագիտությունը ավելի կազմակերպված և արդյունավետ, որպեսզի մենք իրականացնենք, մենք ստեղծեցինք այդ խորհուրդը, դարձրեցինք գործուն մեխանիզմ, որ պատվիրակությունը ղեկավարները պարբերաբար հանդիպում են, այն խնդիրները, որ կա որևէ պատվիրակությունում, միջազգային պատվիրակությունում, մյուս պատվիրակություն, ասենք մի ամիս առաջ կամ հետո այդ խնդիրը հետ նոր առնչվել է և փորձի փոխանակումը, ինֆորմացիայի փոխանակումը, ինչ է սպասում մյուս պատվիրակություններին և ինչպես կարելի է դա հաղթարել, դա շատ կարևոր էր, որը կարծում եմ մենք փայլուն ձևով իրականացրեցինք և գիտեք, որ մենք Եվրանեստի հանձնաժողովի նիստը ազգային ժողովում անցկացրեցինք, դա փայլուն ձևով կազմակերպեցինք, որը մեր եվրոպացի գործընկերների շնորհակալական խոսքերին արժանացավ մեր պարլամենտը, ինչպես նաև շատ ակտիվ ձևով մասնակցեցինք Եվրանեստի լիագումարնիստին, որը տեղ ունեցավ Բաքու քաղաքում, մենք բարձր մակարդակով մասնակցեցինք ամբողջ պատվիրակությունով, մենք կարողացանք շատ պատշաճ հստակ ձևով մեր դիրքորոշումը հենց Բաքվում այսպես ապացուցել, լսելի դարձնել, այդ առումով պատվիրակությունների աշխատանքների առումով ազգային ժողովը իր առջև դրված խնդիրները փայլուն ձևով կատարեց, ընդունվեցին բազմաթիվ օրենքներ, ընդունվեց փաթեթը բյուջետային, ընդունվեց բյուջեն, կարծում եմ, որ ամբողջությամբ իր առջև դրված խնդիրները
ազգային ժողովի բնականոն աշխատանքը ապահովվեց եւ ապացուցվեց։ Լավ, շնորհակալ եմ ամբողջ արված աշխատանքին, այսօր չենք հասցնի անդրադառնալ։ Ես էլ ցանկություն չունեի իհարկե։ Զբաղեցնենք այդքան, հիմա անցնենք առաջ նույն օկտատերը եւս մենք հարցունի։ Հովիկ Աբրահամյանը վարքի առումով առավել հավաք ու զուսպ էր պահում պատգամավորներին։ Ձեր դեպքում ամբոստները շատ են, պարոն Նիկոյան։ Ինչպես եք նրանց հախից գալիս, գրավոր կամ բանավոր դիտողություններ եք անում։ Պատգամավորների հախից գալ պետք չէ։ Եթե պետք էլ չի, որ լրացնել ամբոստ պատգամավորներին, պարլամենտարիզմը, պարլամենտը դա մտքերի, կարծիքների, տեսակետների ազատ արտահայտման եւ բախումների թատերաբեմ է։ Եթե փորձես պարլամենտում դա լրացնել, ապա դա կարտատվի մեկ այլտեղ փողոցում։ Ավելի լավ է այդ կրքերը բախվեն եւ պարտվեն պարլամենտում կամ մեկ այլտեղ։ Ես տվել եմ հնարավորություն բոլորին ազատ արտահայտվելու, եղել են սուր քննարկումներ, սուր բանավեճեր, եղել է, որ փոքր ինչ դա պարտքերության սահմաններից դուրս է եկել, բայց դա երբևէ չի ազդել մարդկային հարաբերությունների վրա, ուղղակիորեն մի կես ժամ հետո մենք ընկերներով նորից հանդիպել ենք եւ միմյանց մեղադրել ենք, որ այս տոնայնությամբ պետք չի շարունակել եւ վերջ։ Լավ, շնորհակալ եմ, մենք ունենք 5 րոպե, 4 րոպե արդեն հաղորդման առաջին հատվածն ավարտվում է, հետո նորից կվերադառնանք, հասցնենք մեկ հարցել կարդալ։ Ինչու ձեզ ընտրեցին ազգային ժողովի նախագահ, ինչ եք կարծում։ Գիտեք ինչ, ճիշտ ասած ես կդժվարանամ պատասխանել ինչու ինձ ընտրեցին, բայց երևի հաշվի առան, որ ես կուսակցության այդ բառը ճիշտ ասած չեմ ուզում օգտագործել, հնաբնակներից եմ, որ իմ ամբողջ կյանքը ես գիտակցական կյանքը կուսակցականացված մտնոլորտում եմ ապրել, եղել եմ ԱՄԿ-ի անդամ, այնուհետև հանրապետական կուսակցության անդամ, պարկեշտ, ազնիվ, իմ պարտականությունները կուսակցության հանդեպ կատարել եմ, հավատարիմ եմ եղել գաղափարախոսությունը, մարդկային հարաբերություններում եղել եմ պարկեշտ, 9 տարի պարլամենտական փորձ ունեմ, երբ ազգային ժողովի նախագահի աթոռը թափուր, ես այն ժամանակ փող նախագահ ունեի ազգային ժողովը կառավարելու որոշակի փորձ, միջազգային կազմակերպությունների հետ հարաբերվելու, ընդունելու, ճանապարհելու, հյուր գնալու, հյուր ընդունելու բավականին փորձ, երևի նաև դա հաշվի առան, որ ինձ առաջարկեցին ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Հուսամ կհասցնենք կարճ պատասխանել, որպես իսկական ջենտլմեն ծաղկեփուն չնվիրեցիք ձեր մրցակից Տիկին Նախդալյանին, երբ հայտնի դարձավ, որ ընտրվել եք ազգային ժողովի նախագահ։ Ես ախր չի ուզենամ դրան կարճ պատասխանել, որ Տիկի Նախդալյանը իմ մրցակիցը չի, նաև կուսակցության անդամն է, բավական երկար տարիներ ճանաչում ենք, սիրով նրան էլ ծաղկեփնջեր կամ նվիրել եմ, կամ նվիրեմ, բայց իմ մրցակիցը եղել է Լարիսա Լավերդյանը, եւ սիրով ես նրան եմ նվիրել ծաղկեփնջը։ Իհարկե կնոջը ծաղկեփնջ նվիրել, լինի դա քո մրցակիցը կամ ընդհակառակ, շատ հաճելի այսպես գործառույթ է, որ ես սիրով կանեմ։ Անկախ նրանից տոն է, տոն չէ։ Իհարկե։ Լավ, անցնենք առաջ։ Տոնի ժամանակ բոլորը նվիրում։ Ջենտլմենը նվիրում են ոչ տոնակարներին։ Այո, անցնենք առաջ։ Ինչպես եք վերաբերում այն պետական այրերին, ովքեր կանանց հանդեպ ճիշտ հակառակն են վարվում, օրինակ Սուրիկ Խաչատրյան, Ռուբեն Հայրապետյան, Գագիկ Բեգլարյան։ Ես ճիշտ ասած, յուրաքանչյուր, այսպես դուք ընդհանրացիք, ընդհանրական այսպես անուններ հնչեցրեցիք, դրանք ես չի ուզենա, որ մեկ հարցության մեջ հնչեցվեր, որ մեր յուրաքանչյուրը առանձին այսպես խնդիրներ են, ու որոշ առումներով, որոշ դիրքորոշումներով հանդերձ չհամաձայնվում եմ մտածակետը, եւ ասեմ, որ ընդհանրապես մենք հայերս կնամեծար ազգ ենք, մենք հարգում ենք մեր ընտանիքներում կանանց, կնոջ իրավունքները հայ ընտանիքներում, նույնիսկ ավանդական, ավանդապաշտ ընտանիքներում ամբողջովին պաշտպանված է, մենք հայերս ունենք, ես այս բառը ասեմ, չգիտեմ ոչ բոլորը հասկանան, ԱԴ-ի ինստիտուտ, ԱԴ-ը դա տատիկն է, Ալաշկերտի ՄՇՕ բարբարներով եւ մեծ մայրը, այո, նա հարգանքի եւ պատկառանքի արժան է եւ իր այսպես ձեռնափայտով կարգավորում է Գերդաստանի բոլորի խնդիրները եւ նա կին է, այսինքն հայ ընտանիքը այդ կնամեծար ավանդույթ ունի եւ մեր ընտանիքների ավանդույթի մեջ դա կա, այնպես որ մեզ մոտ հաճախ, որ խոսում են նման խնդիրների մասին, իմ կարծիքով դրանք բացասական առումով ետնշում են, դրանք շատ չափազանցված են։ Պարոն Նիկոյան,
անցնենք առաջ, հա, Գևոր Գևորյանը գրում է. Օրերը Սառնաղբյուր գյուղում կայացած հայտնի հարգանքի համատան մի լավ նյարդայնացրել է ձեզ։ Մի երկու բառով կպատմեք եղելությունը հարգանքներով Գևոր Գևորյանին։ Շնորհակալ եմ, որ ասեց երկու բառով, այլապես կարող է ամբողջ հարսանեկը պատմել։ Խնդիրը նրանում է, որ այո, մեր գյուղում, Սառնաղբյուր գյուղում, որտեղ ես ծնվել եմ, իմ դասընկերը հրավիրել է ինձ հարսանեկի, կարծում եմ այստեղ վատ բան չկա, որ իմ դասընկեր ունեմ եւ նա կարող է ինձ հրավիրել հարսանեկի։ Ահա, այս մեկ անցանք։ Եվ նա ամուսնացել էր իր տղային, այստեղ էլ վատ բան չկա։ Երբ ես գնացել եմ եւ մտել եմ հարսանեկի, դա իմ գյուղն է, իմ գյուղացիներն են, ինձ ճանաչում են, իրենց գյուղից, որովհետեւ ես մեկը, ասենք Նիկոլ Սավել, ազգային ժողովի նախագահ է, նրանք ուրախանում են, հպարտանում են նրանով։ Եվ եթե նրանք ծափող ջուներով են ընդունել իրենց համագյուղացում, կարծում եմ այստեղ էլ վատ բան չկա, հավատացեք։ Եվ վերջ, այնտեղ դուրս գալ, ներս գալ, չգիտեմ ինչ խնդիրներ չկա։ Եվ իսկ ինչ վերաբերում, որ հարցը մանից պարզվեց, որ լուսահոգի, ոյ, ում էին ասում։ Չէ, չէ, կարողություն։ Ռոբերտ Քոչարյանի Տիկնազորի պետի եղբոր աղջիկն է, եւ եթե Գրիշա Սարգսյանի եղբոր աղջիկն է, բանից պարզվում է, այո, եթե մեր գյուղ բերել ենք Ղարաբաղի աղջիկ հարց, հավատացնում եմ ձեզ, այդտեղ էլ ինչ-որ վատ եւ դատապարտելի խնդիրներ չկան, այնպես որ շատ հանգիստ պետք է վերաբերվել դրան, որ ես գնում եմ հարսանեկ իմ դասընկերոջ, եւ որ այնտեղ հարսանեկ է, եւ որ ծափող ջուներով են ինձ դիմավորում, եւ այն որ մեր գյուղի հարցը կարող է լինել Ղարաբաղցի, դրան էլ պետք է հանգիստ վերաբերվել։ Շնորհակալ եմ, անցակ առաջ, Արթուր Վարսղյանը գրում, երբ են կունենալու պրոֆեսիոնալ պարլամենտ, ինչքան պետք է ազգային ժողովում հայտնվեն գործարարներ, խախտելով երկրի հիմնական օրենքի սահմանադրության հոդվածներից մեկը։ Ես չեմ կարծում, որ մինչև հիմա խախտվել է սահմանադրության այդ կետը, որովհետև գործարարությամբ զբաղվելը, որը սահմանադրությունը արգելում է, այլ խնդիր է, այլ խնդիր է ունենալ սեփականություն, կոնկրետ գործարարությամբ զբաղվել, ինչը սահմանադրական պահանջ է, դա նշանակում է անմիջական ֆունկցիոնալ նշանակություն ունենալ, ստորագրել, կառավարել քո բիզնեսը։ Հիմա մենք այդպես ինչ ունենք, բայց ուրիշ բան է, որ այլևս սրանից հետո նոր օրենքները պահանջում են, որ որևից է մեկը, եթե ունի սեփականություն, այսուհետ եթե ինքը պարլամենտում է, ապա պետք է դա հավատարմագրային կառավարման հանձնի կամ չգիտեմ մեկ այլ ձևով, որոշակի առումով նոր է, որ կստացել է, կարծում եմ ընտրություններից հետո կտեսնենք ինչպիսի վարկագից դերսորեն պատգամավորներ, բայց այն որ մինչև հիմա սահմանադրությունը պահպանվել է, չի խախտվել սահմանադրությունը, դա հստակ է, այն որ հիմա օրենքները որոշակի խստացում է եւ տեսնենք ինչպիսին կլինի մեր պարլամենտը, ովքեր կհայտնվեն այնտեղ, այդպես կտա ապագան, եւ միասին մենք կարող ենք դա քննարկել։ Շնորհակալ եմ, Սիմոն Մաղաքյանն է գրում, պարոն նախագահ, 2000 ազգային ժողովի նախագահ նշվում է, 2000 թվականի մարտի իրավունքների պաշտպանը Amnesty International կազմակերպությունը պարզեց, որ Հայաստանի ամեն 4 կնոջից մեկը ընտանեկան բռնության զոհ է, Հայաստանը միակ հարավ-կովկասյան երկրներից է, որ չունի ընտանեկան բռնությունը պատժող եւ զոհերին օգնություն ցուցաբերող օրենք, ինչն է խոչընդոտում ընտանեկան բռնության մասին օրինագծի առաջընթացին եւ ընդունմանը։ Իսկ ինչն է խոչընդոտում, որպեսզի մեր հարգելի հարց տվողը լինի շատ ավելի ազնիվ եւ պարկեշտ։ Իսկ ով ասեց, որ Հայաստանում յուրաքանչյուր 4-րդ ընտանիք բռնության է ենթարկվում։ Ես այդ տեսակետին չեմ, դա կարծում եմ, որ հնարովի թվեր են, հնարովի փաստեր, եւ նպատակը մեկն է՝ ստեղծել պրոբլեմ եւ այդ պրոբլեմի համար ստեղծել հասարակական կազմակերպություն, դիմել եւ ստանալ գրանտներ, եւ անդադ պարբերաբար ապացուցել, որ այդ խնդիրը Հայաստանում շատ ավելի շատ է, եւ անդադ մեծ-մեծ գրանտներ ստանալ։ Սա է խնդիրը, ընդամենը սա է, եւ ինձ համար այս ոլորտում, երբ փորձի արվում այսպես վատ ներկայացնել մեր ընտանիքը, հայ ընտանիքը, համոզված լինելու, որ իհարկե կան խնդիրներ, եւ կնոջ բռնության իմաստով եւ հակառակի իմաստով, բայց ոչ ամեն 4-րդը, բայց ոչ ամեն 4-րդը, իհարկե նման միջադեպեր կան, երբ մեկ դեպքում ցույց է կազմակերպվել, որ մի դժբախտ ընտանիքի երկինը զոհվել էր հրմշտոցի արցունքում, դա շատ դժբախտ դեպք էր, դա դատապարտել էր, երբ ցուցարարները տանում են այդ կնոջ նկարը, իհարկե շատ ճիշտ են անում,
որ չպետք է լինի այսպես ընտանիք, բայց շատ լավ կներ, որ դրա կողքին հազարավոր երջանիկ ընտանիքներ կային, վերցրել նաև այդ երջանիկ ընտանիքների նկարը, ասել, այսպես չպետք է լինի, այլ լավ կներ, որ այսպես լինի հայ ընտանիք, ինչպեսին կա, այդ է կլիներ, որ մենք ասում ենք ճիշտը, այսա լավ է, այսպեսին լինել, չլիներ այսպեսին, ինչպեսին վատն է, այլապես ցույց տալ անընդհատ, որ հայ ընտանիքը վատն է, բռնություններ կան, որ պետք է հասարակական կազմակերպություններ ստեղծել, որ դատապարտել, չգիտեմ ինչեր անել եւ այլ եւ այլ, այնքան էլ ճիշտ չէ, որովհետեւ մեր ազգային անդամության տեսակետից, մեր հայ ընտանիքը մեր հենասյուներից մեկն է, անդադար հալվածի թիրախ դարձնել այդ հենասյունը, կարծում եմ, այնքան էլ ճիշտ չէ։ Լավ, անցնենք առաջ, Տիգրան Արևորդի Պետրոսյան, Հայաստանի Հանրապետական կուսակցության գաղափարախոսությունը Նժդեհյան ցեղակրոնը, ըստ ձեզ, ինչ կարող են կուսակցության անդամները համապատասխանում ապրել, գործել եւ մեռնել որպես համարթի ուխտի, ինչ շնորհակալ եմ։ Գիտեք, իհարկե բավականին այսպես դիպուկ հարց է տալիս, Հանրապետական կուսակցությունը զանգվածային կուսակցություն է, մոտ 150,000, ասել որ 150,000-ի համար սա կյան ապրելու բանաձև է, դա այդպես չի։ Որպեսզի հասկանանք այս բարերի ճշմարտությունը կապված է մեր կուսակցության հետ, անցնենք մեր ակունքներին, Հանրապետական կուսակցության ակունքներին, դա ազգային միացյալ կուսակցություն էր, որի շատ անդամներ, ինչպես գիտեք, գնդակահարվեցին, բանտերում տարապեցին եւ այլ եւ այլ։ Եվ դրանից հետո եւ սկսվեց Արցախյան ազատամարտը, Հանրապետական կուսակցությունը ուների զինվաճակատները, որտեղ նրանք ապացուցեցին Կռվի դաշտում, Մարտի դաշտում, որ իրենք պատրաստ են նաեւ այդ ձեր ասած բանաձևով ապրելու եւ մեռնելու։ Եվ հիմա խնդիրը խաղաղ պայմաններում ստեղծելու, աշխատելու, ազնիվ ապրելու մեջ է։ Եվ ասեմ, որ Հանրապետական կուսակցության մեջ կան հազարավոր մարդիկ, շատ մարդիկ, որոնք ուզում են, որ իրենց երկիրը լավ լինի, ուզում են, որ կառուցեն այնպիսի երկիր, որպես իրենց երեխաները ապրեն այդ երկրում, ոչ թե իրենք ապավեն իրենց համար բարեկեցիկ կյանք եւ իրենց երեխաների ապագան կապվի իրենց անձի բարեկեցությամբ, այլ իրենց երեխաների ապագան կապված լինի մեր երկրի բարեկեցության հետ։ Շատ կան այդպիսի մարդիկ, ամեն օր աշխատում են եւ հասկանում են, որ շատ դժվար է հաճախ աշխատանքում եւ կյանքում ցույց տալ, որ դու ապրում ես այդ ձեր նշած բանաձևով կամ պատերազմի դաշտում։ Իսկ այդպիսի մարդիկ շատ կան եւ նրանք ամեն օր իրենց համեստ աշխատանքով կատարում են իրենց գործը։ Անցանք առաջ, Հայկ Գրիգորյանը գրում, պարոն Նիկոյան, կարծում եք կգա ժամանակը, երբ Հանրապետական կուսակցությունը կլինի իսկապես ժողովրդի կողքին եւ կկիսի նրա խնդիրները եւ լուծում կտա նրա համար, որ խնդիրներն իրականում գոյություն ունեն, ոչ թե նրա համար, որ բարձրաձայնվել են։ Ես որպես շարքային քաղաքացի չեմ զգում իշխանության աջակցությունը ժողովրդին, շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես համամիտ չեմ այդ տեսակետի հետ, որ չկա այդ աջակցությունը կամ ինքը չի զգում։ Ամբողջ աղետի գոտին, որ վերակառուցվում է, դա պետությունը չի վերակառուցում, իշխանությունը դա չի անում, միլիարդներ են այնտեղ տարիներ շարունակ աղետի գոտում դրվում է բնականաբար շինարարության մեջ, այդ գյուղատնտեսության համակարգում, որ ռոկման համակարգեր են վերանորոգվում, որ այնտեղ պետությունը դոտացիաները տրամադրում պարատանութների ձեռբերմանը կամ վառելիքի ձեռբերմանը դոտացիաները տրամադրում իր սուղ բյուջեից, դա աջակցություն չի արդյոք գյուղատնտեսանը, կամ հնարավոր արտոնյալ վարկեր, կամ այսպես խոշոր բիզնեսի համար, որ ներկրում են խոսքային գծեր, որ ավելացված արժեքի հարկումից այսպես ուշը հետո են դա գանցում, եւ բազմաթիվ այլ խնդիրներ ես չանդրադառնամ, որ յուրաքանչյուր ոլորտի նկատմամբ ինչ քայլեր է ձեռնարկում, արդյոք դրանք աջակցություն չեն։ Խնդիրը նրանում է, որ այդ պահանջարկը, աջակցության պահանջարկը շատ ավելի մեծ է, քան այսօր կարող է առաջարկել պետությունը կամ իշխանությունը։ Իհարկե դա մենք հստակ կարող ենք արձանագրել, որ անհրաժեշտությունը անելու, ավելին անելու կա, բայց այն, որ մեր ռեսուրսները սահմանափակ են, շատ հասկանալի եւ բացատրելի պատճառով, դա էլ է միանշանակ։ Անցնենք առաջ, ընթացքում դեռ հարցեր կան, հասցնենք դեռ այսքանին պատասխանել, հետո Իրինա Ամիրյան, առաջին հարցը, պարոն Նիկոյան, ինչպես եք գնահատում մայիսի 6-ի ընտրությունների կարուսարշավը 2008-ի հետ համեմատած տարբերություն, տեսնում եք։ Ես սիրով կպատասխանեմ այդ հարցին, որովհետև բազմաթիվ անգամ առիթ ունեցել եմ պատասխանելու եւ իմ ցանկությունները հայտնելու այդ տեսակետով։ Ես տարբերություն տեսնում եմ, շատ եմ տեսնում։ Տարբերությունը համեմատաբար ավելի մեղմ, ավելի հանդուրժող մթնոլորտում կարողությունը անցկացնելու մեջ է։
չկա նախքին ճշնամանքը, չկա միմյանց ոչնչացնելու այսպես ցանկությունը, միմյանց քարկոցելու, սևացնելու, ոչնչացնելու ցանկությունը չկա։ Կա մարդակցություն, որոշ ժամանակ դա կարող է ինչ-որ պաշտպանության սահմաններից դուրս գալ, այսպես ճշմարտության սահմաններից դուրս գալ եւ այլ եւ այլ այլ դրսևորումներ ունենան, որը դա կարող է դիտարկել քարոշցության տեխնոլոգիաների շրջանակներում, բայց ասել կարճնամություն ես դրա տեսակետին չեմ։ 2008 թվականին դա արկա էր եւ բոլորը հասկանում էին, որ անկախ արդյունքից 2008 թվականից եւ այդպես էլ հրապարակային հայտարարում էին, որ կարևորը ոչ թե ընդդրության օրն է, այլ ընդդրության քաղաքական օրվանից հետո ընդդացող հետընտրական գործընթացներ են, այսինքն քաղաքական դաշտը կարծես թե պատրաստվում է հետընտրական գործընթացներին, ինչը մենք ականատես եղանք եւ իմացանք ինչով վերջացավ։ Պարզ ասում բոլորը դրանից դասեր են քաղաք, բոլորը, եւ ընդդիմություն, եւ իշխանություն, եւ իշխանցաներ տարբեր, այսպես կուսակցություններ եւ ընդդիմության տարբեր կուսակցություններ, եւ այդ վատ ճանապարով դեպի, այսպես ասեմ, մեր ազգին ոչինչ ոչ մի տեղ չտանող ճանապարհը ոչ մեկը չի գնում։ Այդ առումով ես կարծում եմ շատ դրական քարզարշավ է։ Եվ իհարկե ես այդտեղ կուզեն ասել, որ իշխանությունը, ես չգիտեմ, միգուցե սա դիտարկվի որպես քարոշչական միտք, բայց եթե շատ ուշադիր դարձնեք, հանրապետական կուսակցությունը շատ ավելի հանգիստ մեր քարոզարշավ իրականացնում։ Չի քննադատում որևիցե մեկին, չի փնովում որևիցե մեկին, այլ ընդհակառակը, եթե նույնիսկ իրեն շատ դաժանորեն քննադատել են, ուղղակի շատ մեր փորձում են պատասխան, այսինքն չի ուզում իրավիճակը լարել, որովհետև ինչպիսի հետևանքներ էլ ունենա ընտրությունը, ինչպիսի այսպես որևիցե կուսակցություն կամ անհատ ընտրության հետ կապված որևէ հակաօրինական դրսևորումներ ցուցաբերում, մեկ է դրա պատասխանատուն իշխանությունը հանձնել հանրապետական կուսակցության։ Սա նշանակում է, որ մեր որդեգրած ոճը շատ ճիշտ եւ արտարածված է։ Մեզ քննադատում են համեմատաբար պասիվ քարոշցություն իրականացնելու մեջ։ Այո, մի քիչ այդպես է։ Մենք չենք ցանկանում լարել իրադարձությունը, մենք չենք ցանկանում լարել ներքաղաքական իրավիճակը, մի գուցե մեզ շատ են քննադատում, մի գուցե մեր առածի համար են քննադատում, չարացի համար են քննադատում, բոլորն են քննադատում, նաև իշխանական կուսակցություններ են քննադատում, իրենց չարացի փոխանցել են մեզ քննադատում, ոչինչ, ոչինչ։ Կարևորը ընտրությունը ընդանան նորմալ, խաղաղ, հանգիստ պայմաններով եւ որպեսզի հետընտրական գործընթացներ չլինեն։ Մեր համար առաջնայինը դա է, քան չգիտեմ ինչ որ մեկի պորտը տեղը դնելը, քան ինչ որ մեկին այսպես հատու պատասխանելը, կամ ինչ որ մեկին իր տեղը ցույց տալը, կամ ճշմարտությունը դա դեմքին շփացնելը, ամեն դեպքում էլ չի, դա չի մեր խնդիրը։ Լավ, Իրինա Ամիրյանը մեկ հարցել է գրել, արդյոք ձևական չէ ազգային ժողովի նախագահին կից տրված խորհրդանական մարմինը, որևէ շոշափելի արդյունք տվել է այդ մարմնի աշխատանքը։ Նախ ես ասեմ ձեզ այդ մարմնում ովքեր են ընկերված։ Հասարակական կազմակերպությունները, Հայաստանում գրանցված միջազգային կազմակերպության ներկայացուցիչներ եւ քաղաքական կուսակցության ներկայացուցիչները, եւ դա, այսպես ասեմ, որ դեռ հունվար ամսից այդ գաղափարը առաջացել է, առաջարկվել է, որ ազգային ժողովը կարող է իր իսկ ստեղծած նոր օրենսգրքի նկատմամբ մոնիտորինգ իրականացնել, ինչպես է նաեւ կիրառվում։ Արդյոք կան օրենքի մեջ խնդիրներ, որոնք վերանայման անհրաժեշտություն կունենան ընտրություններից հետո, արդյոք օրենքը կիրառողները ճիշտ են մեկնաբանում եւ ճիշտ են կիրառում։ Մենք նիստեր ենք անցկացրել, առանձնապես չենք լուսաբանել դա, լրագրողներ հատուկ չենք հրավիրել, հաշտատեսությամբ չենք ցուցադրել, որտեղ մեր խնդիրը դա չի։ Մեր խնդիրը փորձել ինչ որ հնարավոր է անել, միաժամանակ հասկանալով հանդերձ, որ մենք չենք կարող եւ չունենք այն կախարդական փայտիկը, որ ամեն ինչը դարձնենք իդեալական, բայց եթե կարող ենք խավարի դեմ անթար բողոքելու փոխարեն մեկ մոմ վառել, մենք դա արել ենք։ Երբեք էլ այսպես չհավակնելով, որ մենք ամեն ինչ կարող ենք եւ ամեն ինչը արել ենք, մենք նիստեր ենք արել, բազմաթիվ հարցեր ենք քննարկել, բազմաթիվ լուծումներ ենք ստացել, եւ եթե հասարակության միջից մեկ խնդիր մենք հանել ենք, դա շատ լավ, եթե 10 խնդիր ենք հանել, կասկածներ, շատ ավելի լավ։ Օրինակ բերեմ թանակների հարցը, որ մամուլում գնում էր, որ այդ թանակը 3-4 ժամից հետո այսպես չկանա եւ կարելի է նորից կրկնակի քվարկություն իրականացնել,
այսպես քննարկվեց, որոշեցին, որ ես դիմեմ կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահին։ Կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահը հրավիրեց բոլոր նրանց, ովքեր ցանկություն ունեն, սկսած փողոցից յուրաքանչյուր անցորդի, լրագրողները, որ կարող են իջնել նկուղ, բացել պահարաները և ընտրել յուրաքանչյուր տուպ և տուպի միջից անել, կոնկրետ բացել և յուրաքանչյուրը կարող է անձնագրի մեջ փորձել և վերջ, ավելի լավ էր այդ հարցը մեկը միշտ լուծել, քան թե դա անթադ դառնալ կասկածի և քննարկում է առարկա։ Եվ բազմաթիվ նման հարցեր, որը կապված է եղել ոստիկանության հետ, որը կապված է եղել տարբեր պետական մարմինների հետ, մենք փորձել ենք այդ խնդիրները պարզաբանումներ ստանալ, և ամենակարևորը, երբ արդեն շտաբները կամ մյուսները գիտեն, որ կա մի մարմին, որը կարող է դա դարձնել քննարկման առարկա և կարող է այդ որոշում ընդունել և դիմել համապատասխան մարմիներին։ Մենք վարչարարություն չունենք, մենք կատարող գործադիր մարմին չեն, բայց մենք կարող ենք ազգային ժողովի նախագահի լիազորությունների շրջանակում, երբ նրանք որոշում ունեն, դիմել համապատասխան կատարող մարմինին, և մենք կարող ենք վերահսկել մեր ստեղծած ծնած օրենքի կիրարկումը։ Այնպես որ դրան շատ պետք է նորմալ վերաբերվել, դա չի ստեղծվել ինչ որ այլ շտաբների եւ այլ եւ այլ զուգահեռ։ Մասնով այդպեսի հարց կա, կարթամ շարունակել, թե դեմ չեք։ Արդյոք այդ մարմինները ստեղծվեց ընդդիմադիրների եւ Բարգավաճ Հայաստանի ստեղծած միասնական շտաբի վրա ստվեր գցելու եւ հանրության ուշադրությունը շեղելու համար։ Այի մակ։ Դրա համար տեսեք, ես ասում եմ, դրա նշեցի, որ հունվար ամսից է գաղափարը առաջացել, փետրվար ամսին միջազգային կազմակերպությունների հետ խորհրդակցություն է անցկացվել, մարտ ամսին դա լսումների ժամանակ ազգային ժողովի բարձր ամբիոնից ես հայտարարել եմ այդ մասին, մամուլը այդ մասին անդրադարձել, ուղղակի ոչ ոք այն ժամանակ ուշադրություն չի դարձրում, թե ազգային ժողովի նախագահը այսինչ հայտարարել, որ ինչո՞ւ մարմին է ստեղծում, որից հետո կազմակերպվել էր, կարծեմ, դա ապրիլի 28-ն էր, կազմակերպվել էր Հայաստան Հանրության Դատախազության հասարակական կազմակերպության ամերիկյան միացյալ նահանգների դեսպանատան այսպես օժանդակության կոնֆերանս, որի ընթացքում ես պաշտոնապես հայտարարեցի նման գաղափարը իրագործելու մասին, որից հետո կոնկրետ քննարկվել են ազգային ժողովում խմբակցությունները, խմբակցության ներկայացումը, բոլորը տվել են հավանություն։ Հիմա թե դրանից հետո որևէ շտաբ է ձևավորվում կամ որևէ այլ խումբ է ձևավորվում, ես չէի կարող կանխատեսել, որ նման շտաբ ձևավորվի, որ ես ձեռնպա մնայի ստեղծելու նման մոնտանգային աշխատանքային բաց։ Իհարկե, եւ եթե ստեղծվել է շտաբ, եւ եթե կոնկրետ գործեր է այդ շտաբը, եթե ինչ-որ մի հարց է քննարկել, փարքու պատիվ իրենց, բայց ուղղակի հիմա ես ձեզ կարծեմ, կոնկրետ մինչև հիմա շտաբը, բացի հրապարակային քարոզչությունից կամ հակակարոզչությունից, որևէ կոնկրետ գործ արել է, թե ոչ, եթե արել է, խնդրում եմ դուք ասեք։ Հարցը փակվեց, այո։ Փակվեց։ Անցնենք առաջ։ Պարոն Նիկոյան, ինչու է հանրապետականներն իր քարոզարշավի ժամանակ համատարած չարաշահում պաշտոնական ռեսուրսը, ինչու են ստիպում բյուջետային հիմնարկների աշխատողներին, նույնիսկ անչափահաս դպրոցականներին թողնել պարապմունքներն ու գնալ նախագահի հետ հանդիպման։ Ես ճիշտ ասած մամուլում եմ նման հայտարարություններ լսել և ուշադիր նայել եմ բոլոր հանդիպումները, որտեղ այլ կուսակցություններ անցկացնում և ասել, որ փոքր երեխաներ չկան, պատկերացեք Երևան քաղաքից որևէ կուսակցության ղեկավար գրանցել է ինչ-որ մի գյուղ, հավաքում են բոլորը, և փոքր երեխաներ, շատ հետաքրքիր է, քաղաքից մարդ եկել, բոլորն էլ հավաքում են, ովքեր ասենք ցանկություն ունեն, և արգելի իրականի ցանկալի չի, որ որևիցե դպրոցական հայտնվում է, ասենք, ընտրող չեն, քաղաքական պրոցեսի մեջ ցանկալի չէ, ես համաձայն եմ, բայց այս դիտարկմանը իհարկե համաձայն չեմ, որովհետև այդպիսի դեպքեր լինում են գրեթե բոլոր հանդիպում և բոլորի հանդիպումների ժամանակ։ Ես երեք տեղ եմ եղել, այսպես քարոզարշավի մասնակցել եմ, եղել եմ Մարտի քաղաքում, եղել եմ Մարալիկում, դա իմ, այսպես ասած, ծննդավայրին մոտ շրջաններն են, համայնքներն են, որտեղ ինձ ճանաչում են, և անկեղծ ասած մտածում եմ, որ դալիճում նաև պետական համակարգի աշխատողներ, նաև ուսուցիչներ, բայց երբ ես խոսում եմ և մենք կարողանում ենք միմյանց հասկանալ և նրանք կարող ենք խոսք ենք միջեր ծապահարելով կամ երկու անգամ ծապահարելով, երբ կա քո և դալիճի մեջ ընդհանուր կոնտակտ և իրար հասկանում եք և նորմալ այսպես քննարկումներ ընդհանում, այդ ձեր բառակապակցությանը արդեն ես համաձայն չեմ, և այդ ասածը, որ զոռով եմ բերում ես, ընդա
հին հայկական հիվանդությունը, որ բոլոր ընտրություններին մեղադրում է մեկնության, ստի բողաբար բերել են սենարի, հենենարի եւ այլ եւ այլ։ Մեր վիդեո ռեպորտաժներից մեկում, հենց մեր կայքում հայտնված, լրագրողը հարցրել էր դպրոցահասակ երեխաներին, ինչու եք այստեղ, իրեն ի պատասխան երեխաներին ասացին, որ դասից դուրս են նրա դիլերին ու բերել են հանդիպման։ Ուրեմն ես ասում եմ, որ եթե կա նման երևույթ, անընդունելի երևույթ է դա, որովհետև օրենքը քարոշցության հստակ կանոններ է սահմանում, ովքեր պետք է եւ ինչ պայմաններում կարող են զբաղվել քարոշցությամբ։ Եվ եթե նման խնդիրներ կա, իհարկե դա անթույլատրել է, ես չեմ կարող ողջունել դա։ Եվ այդ էր պատճառը, որ իհարկե օրենքների մեջ կարող է մի փոքր այսպես չասեմ հակասություն կամ մեկնաբանությունների կամ այսպես ընկալումների խնդիր կարող է առաջանալ, երբ միտեղ ասում է, որ ուսումնական հաստատություններում արգելվում է քաղաքական գործունեությունը եւ քարոշցությունը։ Եվ այստեղ առաջանում է մեկը, մեկնաբանում է, որ ուսումնական հաստատություն պետք է հասկանալ նրա, որ նա իրականացնում է ուսումնական ծրագիր։ Այդ դեպքում հարց է, երբ ասում է արգելվում է քարոշցու նկատին ունի լիցենզիայի թղթի մեջ արգելվում, նրա ուսումնական ծրագրերում է արգելում, թե այդ տարածքում, որտեղ գործում է ուսումնական հաստատությունը։ Հրապարակչության մասին օրենքը։ Ընդհանուր առմամբ, այո, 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 այդ օրենքը, կամ երբ ասում են, որ ենթադրենք, ասում են նույն ձևով բացան, որ ասում են, այս ուսումնական հաստատությունը հրդեհ է, չես հասկանում, չէ՞ որ նա լիցենզիան է վարում, կամ նրա փաստաթղթերում դու հասկանաս, որ շենքն է վարում, կամ որ ասում են ուսումնական հաստատություններից այսքան մետր հեռու չի թույլատրվում կազինոներ եւ այլ եւ այլ, հասկանում են շենքերը, չէ՞ այլ ոչ թե փաստաթղթերը, կան նմանատիպ խնդիրներ, որոնք ցավոք սրտի հստակ ձևակերպ, այ նաև մեր հանձնաժողովի, մոնիտորինգի հանձնաժողովի խնդիրն է նաև, որ ընդդրություններից հետո իմի բերել եւ փորձել օրենսդրորեն կարգավորել նման բոլոր խնդիրները։ Շնորհակալ եմ, Անի Սմբատյանը գրում է, արդյոք Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հասցրեց լիարժեք երկով իրականացնել նախընտրական քարոզարշավը, ինչպես կամ փոփեք քարոզարշավը իր արդյունավետությամբ, շնորհակալություն։ Ունենք 7 րոպե։ Ուրեմն գիտեք, միշտ էլ որևէ անց կամ քաղաքական ուժ, երբ մի գործողություն է իրականացնում, միշտ էլ կարող է ասել, որ այ ավելի լավը կարող է անել, որտեղ միշտ էլ կա ձգտում ավելի լավ անելու։ Բայց նորից եմ ասում, ինչ խնդիր ես դրել քո առջև։ Ես ասացի, մեր առջև հանդրված համար առաջին խնդիրը, որպեսզի մեր քաղաքական process-ները, քարոշցությունը ընդհանա օրենքի շրջանակներում, հասարակության մեջ չառաջանա լարվածություն, եւ անընդհատ մեր, եթե ուշադիր եք եղել մեր քարոզարշավի մեջ, մենք օգտագործել ենք, որ մայիսի 6-ից հետո գալիս է 7-ը, 8-ը, մենք հարևաններ ենք, բարեկամներ ենք, անկախ մեր տարբեր մոտեցումների, որ կարող ենք տարբեր այսպես տեսակետներ ունենալ քվեարկության ժամանակ, մենք մի ազգ ենք, մի պետություն ենք, որը պետք է հաջորդ օրը իսկ այդ տարբերությունները մոռացվեն։ Մեր նպատակը դա է, մեր նպատակը, որ հետընդարական process-ները այսպես միանգամից մտնի նորմալ պետական կառավարման նորմալ շրջանակների մեջ, եւ որ հասարակության մեջ մերոնք, ձերոնք եւ կուսակցությունը այդ բաժանումը հենց ընդցակ հաջորդ օրը իսկ մոռացվի։ Դա է մեր համար կարեւորը։ Իհարկե կարևոր է նաեւ, որպեսզի մենք հաղթենք այս ընդդրությունը։ Իհարկե մենք դրա համար ջանք ենք դնում, դրա համար մենք գյուղից գյուղ, համայնքից համայնք, դրա համար մենք մասնակցել ենք տեղական ինքնակառավարման ընտրություններին ամբողջ այս տարիների ընթացքում, մենք այնտեղ ունենք այսպես մեծ բարձր տոկոս ունենք տեղական ինքնակառավարման մարմիններում, մենք շատ ենք կարևորել, որտեղ յուրաքանչյուր համապետական ընտրության հիմքը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն է։ Եթե դու հաղթում ես այնտեղի, ամբողջ աշխարհում է դա այդպես, ապա դա կարող ես մեծ շանս եւ ռեսուրս է հաղթել համապետական ընտրություններում։ Մենք մեր գործը շատ հստակ, ոչ միայն հիմա, ամբողջ այս տարիների ընթացքում կատարել ենք, այդ իսկ պատճառով հիմա այսպես մկան ցույց տալու կամ գերլարվելու, գորալու, ճչալու ցանկություն եւ անհրաժեշտություն չունենք մենք։ Լավ, շնորհակալ եմ, պարոն Նիկոյան, չենք հասցնում մյուս հարցերին անդրադառնալ, ներողություն եմ խնդրում բոլոր օգտատերերից, որ չհասցրեցինք բոլոր հարցերը կարդալ, ի վերջո ժամանակը սահմանափակ է։ 6 րոպե ունենք, բայց ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Առաջին անգամ այսպեսի ֆորմատով ասելիս եք հավիրված, առաջին անգամ ավելի ակտիվ էին հենց
քաղաքացիները։ Առաջին տան նման ֆորմատով է իհարկե ինձ համար եւս անսովոր էր, բայց ասեմ որ ես յուրաքանչյուր քաղաքական գործից պետք է պարտավոր է պատրաստական լինել շփվել ցանկացած ֆորմատով, ցանկացած հարթության մեջ եւ ասեմ որ մեր ապագան սա է, հաղորդակցության ապագան սա է եւ ասեմ որ ըստ էության հարցադրողների մեծ ամասնությունը շատ ավելի անկեղծորեն է մոտենում հարցերին, քան թե փորձում է դրանով իհարկե կան մարդիկ, որոնք այս հարցերի տակ փորձում են վիրավորել, փորձում են ինչ-որ տեսակետ արտահայտել։ Ես հասկանում եմ, որ դրանք կլինեն, դրան խուսափելի է դա, որովհետև քաղաքական դաշտը կամ ոչ մաքուր ձեռագիր ունեցող մարդիկ մեկ է իրեն ձեռքերը, մատները ամենտեղ շոշափուկները մտցնում են։ Բայց ամեն դեպքում այն որ ունի մեծ լսարան, այն որ յուրաքանչյուր քաղաքական գործից ցանկալի է պարտավոր է որ շփվի այդ լսարանի հետ եւ մեզ համար դա կարեւոր է, որովհետեւ հաճախ թերթերը ունեն այսպես քննարկումներ շատ նեղ շրջանակ, դրանք կարող են 1000 մարդ կարդալ, 500 մարդ, հիմնականում նույն մարդիկ են կարդում, նույն մարդիկ են գրում մեկը մյուսի վրա, մեկը մյուսի վրա պատվիրակում եւ այլ եւ այլ մի նեղ շրջանակի փոխհարաբերությունների քննդրի լուծում։ Սա շատ ավելի քաղաքական է, շատ ավելի ազատ գոտ է, լավ կլինի որ հանկարծ սա եւս չփչանա եւ ավելի ես կուզենար ավելի շատ մաքրվեր։ Իսկ դու կա Facebook-ում։ Ես ունեմ իհարկե իմ Facebook-ում կամ edge-ը կա, վարում ենք այդ edge-ը, ուշադրություն ենք դարձնում, ասել որ շատ ակտիվ է հիմա, ոչ որ դստեցան ազգային ժողովի գործառույթները կարծես թե մոտենում են մինիմումի, այո, դա շատ կարևոր է, որովհետև այնտեղ կարող ես կարդալ մտքեր, որը կողքից կարող ես նայել քեզ, իհարկե մեկ-մեկը մեղադրում են, որ ես այնտեղից ջնջում եմ պատիվրայից, բայց չեմ ջնջում, ուղղակի որ գալիս է նորը նա հնանում է, այո, կամ ենթադրենք որևիցե մեկ ինչ որ խնդրի առաջ քաշել, ես այնտեղ չեմ պատասխանում, ուղղակիորեն հարցը լուծում եմ, հա, եւ վերջ։ Եվ ինձ հասկացավ մի անգամ էլ մեղադրում են, որ այս Ճոպա Սաֆարյանը Բաքվից նման դիմել է ձեզ, իսկ դու նրանք չեք պատասխանում։ Այդպես չեք պատասխանում, որ եթե ուզում այդ խնդրին լուծել, ոչ թե նրան պատասխանել։ Այսինքն ես դա չեմ ուզում այն մարդկանց հետ դարձնել բանավեճի խնդիր, որովհետև երկար գործնական քայլեր անելու հնարավորություն դու պետք է քայլեր անես։ Ձեր 2000 կուսակցական գործընկերներն առավել ակտիվ են հենց հարցը պատասխանելու։ Համաձայն։ Դե կարելի է ասել, շատ լավ է, ես չեմ քննադատում։ Կարելի է ասել եւ հարցը պատասխան մի ամբողջ վիրտուալ աշխարհի մեջ լինել, դա էլ ուրեմն կյանք է։ Բան չեմ ասել, բայց ես գնահատում եմ, ես սիրում եմ ռեալ կյանքը։ Շնորհակալ եմ, հիշեցին որ մեր հաղորդումը զուգահեռաբար եթեր էր հեռարձակվում ռադիո եւ վիդեո տարբերակներով։ Շնորհակալ ենք բոլոր ուղդիրներին եւ օգտատերերին, ցավոք չհասցրեցին կարդալ բոլոր հարցերը, կային հարցեր, խնդրում եմ ուշադրություն հրավիրել հենց օգտատերերին, կային հարցեր, որոնք պիտակավորումներ էին պարունակում, հենց այդ իսկ պատճառով մենք դրանք չկարդացինք։ Խնդրում ենք լինել առավել կոռեկտ։ Շնորհակալ ենք։ Մեջյուրներ ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանը, հաջողություն։ Հաջողություն։